Vok lardes için. Amen mi arçınım mek patasın. Лентару. Стукек вастых. Загадочный частный самолет вылетел из Еревана в сторону Турции. Ереван из Туркия. Инчо е гнум. Ев инч анеликнер унен ирарет частный самолет. Анатакан самолет. Инкнатире. Инч горцу не айттех. Ове драттере. Частный самолет Соцата ТБМ и Наурьересун, неизвестной государственной принадлежности, в пятницу 30 октября вылетел из столицы Армении Еревана в сторону Турции. Об этом свидетельствуют данные портала Flightradar. Инче санышанакум. Ամբողջ էությամբ Հայաստանում կատարվում է լրտեսություն, սա դավադրություն չի։ Դուք մեկ կարծի, որ Նիկոլը մնացածը դավադիրներ են, ոչ, սա լրտեսություն է։ Հետո, ամեն մի թանկարժեք մեքենա Նիկոլի ժամանակ 19 թվականին ցուցադրում էին նաև կարծեմ Porsche-ը։ Եվ կողքին կանգնած մեքենան, որքան հիշում եմ, Lamborghini դեղին գույնի, ինչքան հիշում եմ։ Միայն այդ երկու մեքենաների արժեքով ամբողջ Արցախում այժմ հայրենիքը պաշտպանող զինվորների համար կարելի էր քնելու պարկեր հատուկ ակումուլյատորներով, որ նրանք չմրսեին, և իրենց քունը առնելուց հետո 1-2 ժամ հետո նորից լինեին իրենց պոստերում։ Ահա թե լրտեսությունը, ահա թե ազգին չսիրելը և ազգը պաշտպանողներին հետագայում գիտեք ինչ են անելու։ Արդեն տնետուն են ընկնելու, զենքերը հավաքեն, ովքեր էլ ում տանն էլ մի փամփուշտ բռնեն, հերոս տղային, որը 20 տանկ է խփել, տանեն նստացնեն մի 10 տարի։ Սա է լինելու։ Սորոսական Դանիելը Սամվել Բաբայանին և Վազգեն Սարգսյանին անվանել է ռազմական հանցագործ։ Հայաստանի հասարակությունը կարճ հիշողություն ունի, ու սա է պատճառը, որ նախկինում ամենատարբեր կասկածելու հայտարարության հեղինակները հիմա ծափերեին արժանանում, միայն նրա համար, որ հասցնում են կամուֆլյաժով նկարվել կամ Facebook-ում պնդել, որ իրենք հանուն Արցախի պայքարում են։ Սոցիալական ցանցերում հիմա շատերը ծափահարում են սորոսական Դանիել Իոնոսյանին, ավելին նրան Արցախում դիմավորում են սպաները, որոնք նաև գիդի դեր են տանում նրա համար, և սային դեպքում, երբ իշխանափոխությունից հետո Իոնոսյանը հայտարարել է, որ սպարապետ Վարազգեն Սարգսյանը հանցագործ է։ Մի քանի օր առաջ այս ողորմելի լակոտը, նայեք դեմքին, ողորմելի լակոտը, արտասանեց, որ ինքը ի վիճակի չէ ծառայելու։ Եթե ի վիճակի չէ ծառայելու, ապա նա բացի այս հայտարարությունը, նաև Դանիել Իոնոսյանը ԱՄՆ կոնգրեսում խնդրում է օգնել, որպեսզի Հայաստանը անկախանա Ռուսաստանից։ Հայաստանը անկախանա Ռուսաստանից, հայ ազգը
այս ողորմելի լակոտին տվել է այդ իշխանությունը, այդ իրավունքը, որ նա ԱՄՆ կոնգրեսին դիմի նման հարցով եւ իր անընդունակ ծառայած ողորմելի կարգավիճակով պետք է ազգը պաշտպանի։ Հայեր, ես չեմ հասկանում, եթե սրա նման ոչիլը դեր շնչում է թե Արցախում, թե Հայաստանում դեռ վիզը ոլորած սատկած ղազի նման մի աղբանոցում գցած չէ, ուրեմն մենք ազգ չենք, մենք ոչնչություն ենք սրա նման ոչիլի կողքին։ Այժմ կարևոր հարցը, երեք ցուցադրեցին մի ֆիլմ, թե ինչպես ադրբեջանցի կարողանում են նկարահանել ամբողջ տարածությունը եւ միևնույն ժամանակ երկու մեքենաներից իջան հայ զինվորներ, որոնք տեղափոխվել էին, սկսեցին վազել առաջին պայթյունից հետո, բոլորը հավաքվելով մի տեղ, եւ հետո նորից նստեցին մեքենան, մեքենան իբր ծառի տակ կանգնեց, որ չտեսնեն, եւ ադրբեջանցիկ այդպիսով վերացրեցին մոտ 16 հայ երիտասարդի։ Այստեղ հարցը որն է. Ինչ է իրենից ներկայացնում այդ սարքը, որ կարողանում է այդ սարքը այդպես կոնկրետ տեսնել եւ ջոկել, դա մարդ է, մեքենա, թե անշարժ ծառը, թե ինչ է, ամբողջությամբ կարողանում է ամենափոքր մասնիկը տեսնել։ Այստեղ հարցը որն է։ Հարցը, երբ որ 12 թվականին Թուրքիան Ռուսաստանից գնում էր 98-րդ Մենդելևի աղյուսակում գտնվող նյութը, որը Կալիֆորնիումն է, այս ռադիոակտիվ քիմիական տարը ստեղծել է արհեստական ճանապարհով 1950 թվականին ամերիկացի քիմիկ եւ միջուկային ֆիզիկ Գլեն Թեոդոր Սիբորգի խմբի կողմից, Կալիֆորնիումը արտադրում է բացառապես ԱՄՆ-ում եւ Ռուսաստանում։ Իզոտոպը օգտագործում է ճառագայթային թերապիայի, ինչպես նաեւ միջուկի բաժանման փորձերի ժամանակ, տարին արտադրվում է ընդամենը 30-ից 40 միլիգրամ այս նյութից։ Կալիֆորնիում 252-ը 1 գրամը արժե $27 միլիոն։ Այժմ բացատրեմ, որպեսզի հասկանաք. Ուրան 33-ի 11.5 տոննայից ստացում է 1 գրամ 1.32 գրամ Կալիֆորնիում։ Ցենտրիֆուգայի մեջ գցելով երկարաժամկետ պրոցեսը, եւ դրա համար տարին ստանում են 30-ից 40 միկրոգրամ այս նյութից, որտեղ է նաեւ օգտագործում այս նյութը։ Ռուսաստան այդ թվականներին, 12 թվականին կամ 14 թվականին, վաճառեց նաև Թուրքիային մի քանի միլիգրամ։ Այդ սարքերը, որը կարող է հասարակ երեխան պատրաստել այդպիսի ինքնատեր, բայց այդպիսի ճշտությամբ, այդպիսի մանրամասնությամբ նա կարողանում է դիտել միայն Կալիֆորնիումի օգնությամբ։ Կալիֆորնիումի մեկ ատոմը, այսինքն Կալիֆորնիումը, որը գնել է Թուրքիա, նա ուղարկում է Կանադա, եւ Կանադայում այդ տեսախցիկները, որոնք կառուցվում են այդ ինքնաթիռների վրա առանց մարդու, ապա Կալիֆորնիումի մեկ ատոմը տեղադրվելով այնտեղ, նա կարողանում է այսպիսի մանրամասնությամբ տեղանքը դիտել։ Այստեղ կա միայն մեկ հնարք սրանից խուսափելու։ Խնդրեմ, նաև ցուցադրեցի այստեղ Կալիֆորնիումը ինքը, կա միայն մեկ հնարք այստեղ պաշտպանվելու, որը կատարել են նաև
Իրաքում մասնակի օգուտ է տվել, որից հետո թուրքերը արդեն սկսեցին այդ տարածությունների վրա ուղարկել նաև ֆոսֆորային քիմիական նյութը, վառեցին այդ տարածությունները, որպեսզի ավելի հեշտ խփեն մարդկանց։ Նույնը արել են արդեն մեր սամաններում մեծականակ անտառներ վառելով։ Սիրիայում օգտագործել էին նաև մի քանի մետր լայնության երկարության փայտերի վրա ամրացնելով դրան կողերին մի 10 սանտիմետր նորից փայտեր, մեջը ֆոլգա դնելով, ջուր են լցնում և հողով ծածկելով ստեղծում է այնպիսի կարծես էմիտացիա, որ դա ինչ-որ ցեխի կույտ է, և նրա տակ փորձել են պահկվել, այդպիսով շատերը դրանից փրկվել են։ Այստեղ ուրիշ ճանապարհ չկա այդ զենքից փրկվելու։ Եվ երկրորդը, երիտասարդը, որը ցուցադրում էր ֆիլմը, շատ խելոք առաջարկություն արեց, որպեսզի ամեն մեկը փախչի մեկ ուղությամբ, բացի դա ոչ թե գծային ուղությամբ շարժվեն, այլ սկսեն անկանոն շարժումներ կատարելով հեռանալ այդ տարածությունից, մինչև պահկվեն մի քարի հետևում, որովհետև քարի տակ արդեն նա չի կարողանում դիտել, իսկ ծառ, տերև և այլն այդ կամ խոտածածկի մեջ պահկվելով, այդ ամենը նա կարողանում է այդ սարքը դիտել։ Կալիֆորնիայի առանձնահատկությունը դա է, որ նույնիսկ 15 կիլոմետր բարձրության վրա թռչելուց նա կարողանում է դիտել և ընկալել, դա տաք նյութ է, այսինքն կենդանի նյութ է, թե ոչ։ Դրա համար կարելի է նաև կատարել այսպիսի բան, ինչպես YouTube-ում տեսած կլինեք, փոքրիկ շնիկներին հագցնում են այնպիսի շոր, որ կարծես ինքը երկու ոտքի վրա է, դեմքից նայում ես երկու ոտքի վրա է, բայց ինքը 4 ոտքով շարժում է, իսկ կարծես նա տիկնիկ լինի երկու ոտքի վրա քայլող։ Կարելի է այդտեղ նաև, որպեսի նկատվի այդտեղ կա սնթներ թե ոչ, հատուկ հագուստ կարվի ոչխարների համար, մարդու բոյով, հետևը կարծես ինչ-որ մի պայուսյակ ունի, թե ինչ դա արդեն ծածկել շորերով, զինվորական հատուկ շորեր ստեղծել, և ոչխարը սկսի շարժել, այդ դեպքում հասկանալի կլինի սնթները կան և կրակում են, թե ոչ, իսկ մարդիկ այդ ընթացքում փորձեն հնարավորին այլ ճանապարհով հասնել իրենց տեղը և պահպանել իրենց տեղերում։ Երկու մեթոդն էլ օգտագործված մեթոդներ եմ ես ասում, ես իզնից հնարած մեթոդներ չեմ ասում, երկու մեթոդներն էլ տվել են արդյունքներ։ Այս պահին մենք չունենք սնթներ, և պատճառը միայն Վիգեն Սարգսյանն է, այս ոչխարը։ Ինչու եմ ասում ոչխար, քանի որ մի քանի օր առաջ նաև իմ ֆիլմում, նաև YouTube-ում դրված այն հաղորդումը, որի ժամանակ ասեց, ավտոբուսին կարող են քարովել խփել, և ինքը Ղազախստանից անվորակ ապրանք էր բերել Հայաստան, 1 միլիոն վճարել էին, 2 միլիոնը մսխեցին, հայ ազգի փողերը դրեցին գրպանները, և այսօր կա ավելի հզոր պաշտպանական պատ սիստեմը, որը ունի Ռուսաստանը, կամ այս պահին կարող էին նաև փորձել Ամերիկայից գնել, և այդ թրչող սարքերից ունի նաև Չինաստանը, ունի Կորեան, ունի Ճապոնիան, կարող են նաև նրանցից գնել, նաև Կանադան ունի, կարող են Կանադայից գնել, ինչու չի մինչև օրս գնվել նման սարքերը, որպեսի օդը փակվի կամ օդում լինի հավասարակշռություն։ Այստեղ մի փոքր հարց կա նաև Վլադիմիր Պուտինի, Լավրովի և Շայգուի հետ կապված։ Ինչու են նրանք մինչ օրս լրակյաց կարծես միայն օգնում որոշ շապով, պետք չէ ասել ինչի համար օգնում են Հայաստանից։ Նրանք նույնպես շոկի մեջ են, որ Թուրքիան կարողացել է այդ
կանադական, ամերիկյան, իսրայելական, այդ բոլորը միացնելով իրան ստանալ բայրամ թաղ, թե ինչ է կոչում այդ թրչող սարքը, որը այսօր հայերի 90%-ը կոտորվում է դրանից, ոչ թե կոտորվում է կռվում դեմ առ դեմ դուրս գալով ազերիների կամ այդ խուլիգանների դեմ։ Եվ նրանց օթային պաշտպանությունը կարող է դա հաղթահարել միայն ժամանակավորապես, բայց այստեղ կա նաև մեկ ուրիշ հարց։ Ինձ թվում է նրանք այդ տղայի ֆիլմից ինքն էլ էր հասկացել, ես էլ հասկացա, որ նրանք օգտագործում են երկու ինքնաթիռ։ Առաջինը ոչ թե ինքնաթիռ է, առաջինը դա փոքրիկ պայուսյակ է, մոտավորապես լուցկու տուփից մի քիչ մեծ, որը պարաշուտով, ոչ թե պարաշուտով, օդապարիկով, օդապարիկ, այն գնդերը, որոնց մեջ տաք օդ է և նրանք մնում էին երկնքում, մինչև օդը սառչի։ Այդպիսի գնդիկներով ուրիշ ինքնաթիռներ 10-15 կիլոմետր բարձության վրա նրանց բաց են թողնում, և նրանք ունեն սիստեմ, շատ փոքրիկ սիստեմ, որ ակումուլյատորով կարողանում է անդադ օդը տաքանա և ինքը մնա նույն բարձության վրա։ Միայն այդտեղ քամին կարող է նրանց քշել այլ ուղղության վրա, և նրանց գործունեության ժամկետը, որը ունի նույնպես Ամերիկայի Միացյալ Նահանգները, գործունեության ժամկետը 20-25 րոպե է, ոչ ավելի, եթե քամի չկա, նա կարող է օրերով այդտեղ մնալ և կարծեմ մինչև 3 օր կարող է իր հրահանգները կատարել։ Նախ դրանով նրանք մեծ բարձությունների վրայից դիտում են, հետագայում հաղորդվում է տվյալները և ավելի ցածր սարքավորումների կամ գետնի սարքավորումների միջոցով ոչնչացնում են մեր զորքերին։ Դրա համար, ինչպես նշվել է, կա նաև MiG-35-երը, ինչու չեն նրանք թռչում, ինչու չեն նրանք բարձր բարձությունների վրա կատարում որս, թե F-16-երի և թե նրանց, և չեն փորձում գտնել նրանց։ Դա նույնպես այդ քայլը, ամերիկացիներից վերցրած քայլը, Թուրքիան վերցրել է այդ քայլը, և նույնպես այդ միջոցով կարողանում է շատ բարձր բարձություններից, մինչ 10-15 կիլոմետր բարձության վրայից նկարահանել, քանի որ Կալիֆոռնիայում կարողանում է այդքան բարձության վրա կոնկրետ տեսնել մարդուն, մոտեցնելով մարդուն այնքան, որ նույնիսկ կարող է մարդու կոշկի շնորուկը տեսնել, ապա այդպիսով նրանք կարողանում են ոչնչացնել մեր զորքին։ Դրա համար մեր պաշտպանական սիստեմի ինքնաթիռները պետք է թռչեն այդքան բարձր և տեսնեն կա նման սարք և վերացնեն նման սարքերը։ Իսկ միայնակ թռչող միայն այդ բայրամթաղները, որոնք հարվածային են, նրանք չեն կարող այդքան վնասներ հասցնել, եթե նրանք չունենան նաև կոնտրոլնի ավելի բարձր բարձության վրա թռչող այդ սարքերը, որոնք միայն այդ փուչիկներից, կարելի ասել փուչիկից, որ հասկանաք, փուչիկից կախված լուցկու տուփիչապ մարմիններ են, որոնք կոնկրետ տալիս են տվյալներ տվյալ տեղանքի։ Նա կարողանում է թեքվել մինչև 90 աստիճան և կարողանում է տվյալ տեղանքի մասին տալ կոնկրետ գնահատական։ Դրա համար, եթե դուք դիտած կլինեք, նրանցից մի քանիսը կամ ուղիղ վերևից են նկարում, կամ քամու դեպքում, կամ եթե քամին արդեն հեռո է քշել, նրանք կարողանում են նույնիսկ թեք իրավիճակում տեսնել տվյալ զառիթափում ինչ է կատարվում։ Եվ ռուսները մոտ օրերին նույնպես մտածում են ինչպիսի հակահարված, որպիսի հետագայում տեղադրվի Հայաստան-Արցախում, որպիսի տրվի հակահարվածը նրանց, բայց այստեղ, երբ որ արդեն թուրքերը, հիմնականում թուրք ադրբեջանցի նույնն է, թուրքերը օգտագործեցին արդեն սպիտակ ֆոսֆորը, ապա Նիկոլ Փաշինյան կոչվածը արդեն պարտավոր էր ոչ թե
լրել կամ ինչ որ արդեն բարձացվեր դրա հարցը, որ ֆոսֆորային զենքերով է նաև մեր վրա հարձակում, որը ջուրը տվյալ տեղանքը արդեն աղտոտել է, մարդիկ ոչ կարող են անտառ գնալ, ոչ էլ կենդանիները այդտեղ սնվել, անմիջապես կմահանան, ինչպես ցույց տրվեց նաև այդ մի քանի կովերը։ Այստեղ անմիջապես պետք է Հայաստանը ունենալով նաև Իսկանդերը, Իսկանդերով պետք է երկու հարված տվի գազամուղ նավթամուղին, մենք կորցնում ենք հայրենիքը, իսկ կորցնելուց հետո Պուտինը ժամանակին մի լավ բան ասեց, ասեց, բա դուք մեզ հարվածեք, մենք չէ, եթե մենք չենք լինելու, մեր ինչին է պետք ձեր լինելը, թե չլինելը, այսինքն ունի 800 ատոմային զենք, կարող է մի կետի վրա բաց թողնել և երկիրը դուրս գա իր ուղեծրից, ոչնչանայ երկիր մոլորակում բնությունը և կենդանական աշխարը, ճիշտ պատասխան էր դա, և ամերիկացիներին, և անգլիացիներին, այսօր մենք աշխարին պետք է պատասխանենք նույն ձևով, Նիկոլ Փաշինյան կոչվածը այդ սրիկան, պետք է հայտարարի զանգահարելով երեք Մինսկի խմբի այդ համանախագահներին, եթե Ադրբեջանը նորից օգտագործես բարձր օդային այդ սարքերը և քիմիական զենք, սպիտակ ֆոսֆորը, կամ քանի որ օգտագործել է, մենք մեր արգելքները, խոստումները լրիվ հրաժարվում ենք մեր խոստումներին, և այսօր ձեզ տեղյակ ենք պահում, որ պետք է հարվածենք գազամուղ նավթամուղին, պետք է հարվածենք Մինգեչայորի ջրամբարին, և 4 ռուբ նաև պետք է գցվի Բաքվի վրա, քիմիական ցածր բաղադրությամբ մեր աթխոդներից, եթե մեզ թունավորում են, ապա մենք էլ պետք է գնանք համապատասխան քայլի, այդ դեպքում արդեն աշխարը կսկսի ոռնալ, հայերն այս ինչ արեցին, մեր գազը կտրեցին, մեր նավթը կտրեցին, Ադրբեջանին ջրի տակ անցկացրեցին, և այդ ժամանակ նոր արդեն կլինի մեր խոսալու ժամանակ, իսկ դուք ինչ էիք անում, լուրջ ոչխարի նման նստած էիք, թե Անգլիայի թագուհին հրաման էր տվել, ահա իրականությունը, և դրանով մենք նաև շանս ենք տալիս Ռուսաստանին նորմալ պայմաններում, որ տեսնի իր դաշնակիցը շատ ներողություն, պլորով տղա է, թե անողնաշար ոչխարի մեկն է։ Այժմ Հայաստանի ամբողջ կառուցվածքի մասին։ Հայաստանում, ինչպես գիտեք, Լևոն Տեր-Պետրոսյանին բերեց Սովետական Միության ԿԳԲ-ն, որը ԿԳԲ-ի պատվալներում էին նշանակում Սովետական Միության ղեկավարներ, և միևնույն ժամանակ Լևոնին ամուսնացեցին հրեական համայնքի լավագույն, իրենց համար լավագույն աղջիկներից մեկի Լյուդմիլայի հետ, որպեսզի Լևոնին դնեն Հայաստանի թագավոր ժամանակավորապես, և դա էլ կատարեցին։ Հայաստանում և Արցախում ընդհանրապես 1978 թվականից բնակվում էր 102,000 ջհուդներ, ոչ թե հրյաներ, այլ ջհուդներ, այդ մահ ծախողները, և այսօր ինչ է կատարվում, Լարիսա Մորաքույրը, որը Սորոսի գրասենյակի ղեկավարն է, որը ունի 747 գրասենյակներ, ամբողջը ուղված է Հայաստանը քանդելու, հայ ազգին խեղաթյուրելու, հայ ազգին վարկաբեկելու, որը անում է նաև Նիկոլը։ Այս սրիկայությունները դրված է եղել դրա համար, բացի դա, որ Լևոնը, ինչ նշել եմ, ինչ սրիկայություններ է կատարել հայ ազգի թեկուս Արցախի հարցի վերաբերյալ, նույնը կատարում է նաև նրա կինը, նրա կինը հրական համայքից աճեցրեց, այժմ կխոսենք նաև դրա մասին, աճեցրեց այսպիսի սրիկաներ, սրանք ոչ մեկը հայ չեն, բացի այս ոչխարից, իսկ այս ոչխարը իբր վերցրեց մանվելից մանվելի գործը, ոչինչ էլ չարեց, եթե ստուգեք նրա ոտքը, երևի ճանչն էլ չի գծել ոտքը, այդքան սրիկա փողի մեռած, նաև ծախված աննասուններից մեկը նաև սա է, որը իբր Արցախում կրված էր, դրա համար նրա
Գանգից պետք է թողվի նախ իր լակոտ լուկոտներին, հետո իրեն գանգից կրակվի, որ հասկանա, որ հայ ազգի հետ այդպես չեն վարում։ Իսկ մնացածը, որին ուզում եք վերցրել, բոլորը ծայրի ծայր, սրանք բոլորը հրեաներ են, ջհուդներ են, Հայաստանի ջհուդներ են, և նրանց աճեցրել են հատուկ նրա համար, որպեսի խեղաթյուրեն։ Այս մեկը խեղաթյուրում է կրթությունը, չկա այն մեկը, որը առողջապահություն, այս մեկը ձեռք է առնում Հայաստանի օրենքներին, Նիկոլը ընդհանրապես հայ ազգին, և այսպես շարունակ բոլորին, ում ուզում եք վերցնել, դրանք բոլորը Լարիսա Մորաքրոջ աճեցրած, այս բոլորը Լարիսա Մորաքրոջ աճեցած մոլախոտներն են, որոնք կարողանում են Հայաստանը քանդել ներսից, նրանց տրվել է այդ հրամանը, կստանաք որոշակի գումար, կքանդեք Հայաստանը և կտեղափոխվեք դրանից հետո։ Իսկ դուք դա չեք հասկանում, որ պատահական ոչ մի բան չեղավ, որ Նիկոլը եկավ, և Նիկոլը ոչ թե ինքը դրեց սրանց, սրանց դրեց Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, Լյուդմիլա Տեր-Պետրոսյանն էր նրանց պատրաստել, և Լարիսա Մորաքրոջ հետ միասին այս խաժամուժին դրեցին Հայաստանի ղեկին։ Ահա, եթե այստեղ դիտում եք, նաև ձեր շատ սիրելի ճմրթված ջհուդ Հայկոն, սրանք բոլորը պատահականություն չէր, անցած ֆիլմում խոսել եմ այս մասին, այստեղ ոչ մի պատահականություն չկա, սրանք բոլորը մտածված տարիների ընթացքում աշխատած, ստեղծած, և իրենք էլ գիտեին, ով ինչ պետք է անի, որ պահին, ով պետք է լինի, ինչպես պետք է աշխատի, դրա համար, երբ որ հայերը, ես դիտում էի ֆիլմեր, երբ որ հայերը քննադատում էին ինչ-որ սրանցից որևէ մեկին, ապա ամբոխը հարցակում էր նրանց վրա, ամբոխը չէր էլ հասկանում, որ ամբոխը ինքը միայն դեզինֆորմացիա լսող է, իսկ հասկացող մի քանի հայերը, երբ որ խոսում էին, որ այս շահույթները սերժի ժամանակ դեռ սկսում էին հաչալ, դա նրա համար էր, որ իրենք ունեին արդեն ամենավերևից, ամենավերևը հասա է Հայաստանը այսօր ղեկավարող, պլյուս ԱՄՆ դեսպանատունն է և Մարիո Թուրյանոցում գտնվող հրեաները, որոնք անդադար հրանգներ են տալիս, հրանգներ են տվել Կորլևոնին, հրանգներ են տվել Ռոբերտ Ումուդովին, հրանգներ են տվել Սերժ Նարիմանովին և հրանգներով Հայաստանը մինչև վերջ, սա ոչ թե Արցախի հարցն է, սա Հայաստանի հարցն է, մեղրին կտրելով կստեղծեն, ինչպես ասացի, նաև ախալքյալակ ախալցխա այդ կռիվը Վրաստանի հետ տուպիկի մեջ, Թուրքիան մեկ օրում Ալտայ տանկերով կհասնի Գյումրից մինչև Ալավերդի և դրանով նոյեմբերյան և դրանով արձը կպատվի։ Դրա համար այս տականք աղպակույտը պետք է դենն է դել։ Նաև այստեղ նկարել եմ, նկարը տեղադրել եմ Արմեն Սարգսյանի, ճիշտ է, սա մի երևելի անձնավորություն չի, բայց հենց Անգլիայի թագավորական ընտանիքի հետ միակ կապ ունեցողը Արմեն Սարգսյանն է, որ այստեղ կատարվում է հայ ազգի ոչնչացում, Արմեն Սարգսյանին իրական հայերը պետք է գնան դիմեն, ոչ թե ես այստեղ ասեմ, իրական հայերը Հայաստանի, գնան դիմեն ասեմ, որ մենք Անգլիային խոստանում ենք, ոչ մի դեպքում Անգլիայի համար չենք հանդիսանա վտանգ, ինչ գիտատեխնիկական, ինչ գյուտեր էլ հնարենք, աշխարում ինչ էլ կատարվի, մենք համաձայն ենք Անգլիայի համար ծառայելու, ոչ թե Անգլիայի համար խոչընդոտ լինելու, գոնե այս փոքրիկ հողակտորը թողեք մեզ ապրելու, կարող է անել, նորից եմ կրկնում, միայն այս մարդը, որը շատ մոտ է Պրինց Չարլզի հետ, ուրիշ ոչ ոք չի կարող դա կատարել, և եթե պետք է ռուսների հետ վատ լինենք, թուրքերի հետ վատ լինենք, իրանցիների, վրացիների, ինչ Անգլիայից կստանանք հրահանգը, և հենց այս մարդուն նշանակել առայժմ, եթե ոչ երկար ժամանակով, Հայաստանի ղեկավար։
Սա կլինի այս պահին միակ փրկությունը։ Ես չեմ ասում, որ նա սրանցից տականք է, սրանցից լավն է, վատն է, թե չէ, բայց այս պահին Հայաստանի բախտը կախված է միայն այս մարդուց, եթե ինքը ցանկանա եւ հայ ազգը իրոք ցանկանա դա կատարել։ Եվ դրանից հետո Արմեն Սարգսյանի միջոցով այս լրիվ աղպակույտը իրենց ունեցածով դուրս հրավիրել Հայաստանից եւ թող Անգլիան դնի իր հսկիչները, թե Հայաստանում ինչ է կատարվում, Հայաստանը ինչ արտադրի, ինչ նորություն է ստանում Հայաստանը, անմիջապես Անգլիա ուղարկվի այդ նորությունները, որ Անգլիան մեզնից չվախենա, որ մենք կարող ենք մի հրաշալի ինչ-որ բան ստեղծել Անգլիային վերացնելու համար։ Դրսից աղետ չկա, ներսից է աղետը։ Եթե մենք այս աղետը վերացնում ենք, ապա անմիջապես դրսի աղետը սկսում է կամաց-կամաց մարել։ Այստեղ մի պարզ ձևով ցուցադրել եմ այն, ինչը կատարվում է։ Հայ ազգի գլխին մեջ են մխրճված առաջի հերթին Լևոնը իր թալանչիներով, ժողովուրդը, եթե հայ ազգը, եթե ռուսները կամ Եվրոպան կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները չլինեին, որ հայերը գնային այդտեղ աշխատելու, այսօր Հայաստանում երևի 10,000 մարդ չմնար կենդանի, քանի որ այնտեղի տված գումարները, դրանք նույնիսկ 3 օրվա գումար չեն, իսկ թալանածը 200 միլիարդ ԱՄՆ դոլար այս 30 տարիների ընթացքում։ Մխրճված են սորոսականները իրենց 747 կազմակերպություններով, որոնք քանդում են Հայաստանը։ Մխրճված է ԱՄՆ-ի դեսպանատունը, որը նույնպես ունի իր 800 լավագույն զորքը, եթե այս ռեժիմը տապալվի պաշտպանի ռեժիմին։ Բացի դա, ոստիկանական ծառայությունները ԱԱՑ-ն, որոնք միասին կազմում են 30,000 զորք, իսկ մենք սամանին Հայաստան Արցախ ունենք 7,000 զորք մինչև պատերազմը։ Սա ինչ է նշանակում, որ ռեժիմն են պաշտպանում։ Այստեղ ինչու եմ այս մասը կլոր նշանակել, քանի որ այս ոչխարները, ոստիկանական ծառայությունը եւ ԱԱՑ-ն, Հայազգից են, Հայազգից դրել են այս ոչխարներին, որպիսի մնացած ազգին նրանք ճնշեն կոտորեն, եթե պետ լինի իրենց տերերին։ Դրա համար կամ սրանց պետք է խելքի գան, կամ սրանց պետք է նիմպես անմիջապես կոտորել։ Ինչու համար, քանի որ այսօր վերջին միակ հնարավորությունն է, որ Հայ ազգի ձեռքին զենքը, մի պահ կարելի է մի մասը թեքվել ռազմաճակատից դեպի ներս և ներսում լուծել սրանց հարցերը։ Կան նաև ներդրվածներ, որոնք ժողովրդի մեջ իբր հարգանք վայելելով իմանում են հայերի կարծիքը և դրանով հայտնում սրանց կամ հայտնվում է սրանց և վերացվում դրանք։ Այսօր մխրճվել է Հայաստան Արցախի մեջ նաև Թուրքիան, նաև ազերին։ Այսինքն, եթե մենք սրան գումարենք, 7 կողմից մենք ունենք հարված, 2-ը դրսից, 5-ը ներսից, 4-ը ներսից և 2 կարևորներից մեկը մեր մեջից ստեղծում են մեզ հարվածողներ։ Ունենք միայն դրսից դիտորդներ, Եվ մեր իրավիճակում, այսօրվա մեր իրավիճակում, Ռուսաստանը և Իրանը։ Այս պատկերը տալիս է Հայաստանի այսօրվա իրոք ճշմարիտ նկարագիրը։ Եվ Թավշյա Լենինին պետք է ազոտով վառել, ազոտ լցնել, կանգնացնել այսպես, ազոտ լցնել, որպեսզի նա քարանա, Եվ այդպես էլ թողնել, եվ որ ազոտի պարունակությունը կանցնի, նա կտոր-կտոր կլինի և Լենինի արձանի պես կթափվի գետնին։
Մենք այս պահին ուրիշ շարժ չունենք, դրա համար, երբ որ դուք դիտում եք եւ մենք դիտարկում ենք այսպիսի պահերը, ապա այս սրիկան եւ մյուս սրիկաները, երբ որ անընդհատ ամեն մի երիտասարդ ինձ մի անգամ ասեց, դու չես հոգնում, անընդհատ կրկնելով Լևոնը այսքան գործարան ոչնչացրեց. Գիտեք ինչ, կարելի է հոգնել ամեն ինչից, բայց երբ որ քեզ հաց բերողը եւ քո երկրի, քո ազգակից, քո արյունակից հայ ազգին այսօր կոտորում է մի ոչխար ազգ, որ կարող է դրանից տասնապատիկ, հարյուրապատիկ ավելին ստեղծել, աշխարհը սարսափի մեջ լինել, ամաչում ես, որ ունես նաև դու քո ընկերները, թեկուս մի 30 ընկեր միասին վերցրած եւ մեզնից ցածր կուրսերում, բարձր կուրսերում սովորածները, եւ այսօրվա երիտասարդների մեջ բազմաթիվ պայծառ դեմքեր, որոնք կարող ենք ստեղծել այս ամենը, եւ ոչ թե պետք էր վերցնել մեռած լեզուներ երկու անգրագետ խառատների, որոնք երեքն էլ 1-4 ռուբլիանոց սովետական սարոչկաներով եկան եւ այսօր միլիարդատերեր են դարձել, նույնն է այստեղ խուրջինը ուսին այս ոչխարը, որը ինքը չել հասկանում, այս երեքը հասկանում են, որ իրենց ընտանյոք հանդերց, եթե հանկարծ հայկական մի հողի մի բան լինի, հայերը դրսում իրենց գնդակարելու են, նրանք դա լավ գիտեն, այս ոչխարի ուղղին մինչ օրս դա դեռ չել հասնում, որ իրեն ինչ ճակատագիր է սպասում, թե հիմա, թե դրանից հետո. Դրա համար, սիրելի հայեր, մեզ տրված է վերջին հնարավորությունը. Սորոսականները դա վախկոտ մի խումբ է, այդ գրասենյակները մեկ ժամում կարելի է բոլորը ավիրել, փակել եւ դրանց բերդերը նետել. Լտպական թալանչիներին նույնը, նրանք մի 100 ընտանիք են, դրանց նույնպես եթե գալիս է Արցախից նորմալ զորք, դրանց բոլորին միանգամից փորն են տալիս. ԱՄՆ-ի դեսպանատունը այդ դեպքում կլերի, սրանց այդ պատերազմի մի փոքր սրությունը երբ որ անցնի եւ այս ներդրվածները ոչինչ չեն ներկայացնում. Այստեղ մնում է ոստիկանական ծառայությունները եւ ԱԱՑ-ն, որպեսզի անցնեն հայ ազգի կողմը, եւ նրանց հետ պետք է աշխատանք տարվի եւ անմիջապես հարված հասցվի ներսից. Ինչպես ասացին ռուսները, դուք մինչեւ ձեր ներսը չմաքրեք, մենք չենք կարող ձեզ օգնել. Այսինքն, նրանք ինչին են օգնում, նրանք ինչին օգնեն, երբ որ Նիկոլի հավատարիմ այս ոչխարը, որ նույնիսկ մարդու դեմք էլ չունի, վախեցած կենդանու տեսք ունի, հայտարարում է ԱՄՆ-ի կոնգրեսում, խնդրում եմ օգնել, որպեսզի Հայաստանը անկախանա Ռուսաստանից, ով է ինքը եւ ուր է գնացել եւ ինչու է խնդրում. Այսքանը, սիրելի հայեր.